մշտադիտարկումները դա հստակ ցույց են տալիս, այդ տեսեք դուք ընտրեցիք կրթական մշակութային ալիք ձևակերպում, որը բխում է օրենքից, որը մենք ընդունել ենք 20 թվականին։ Սակայն եւ մենք մի անգամ նամակ ուղարկել ենք հանրային հեռարձակողին մոտ 2 տարի առաջ, որ այդ հանրային հեռարձակողը չի կատարում իր վրա օրենքով վերցրած պարտավորությունները։ Ինքը կրթական մշակութային չէր, կրթական հաղորդումներ գրեթե չկային, հա, եւ ավելի շատ ինքը կղերական հոգեվոր հաղորդումներ սփռող հեռուստաալիք էր։ Եվ եթե մենք խոսում ենք հանրության անունից, եթե մենք մեր մշտադիտարկման արդյունքներով ենք դատում, ապա հանրությունը այդ հեռուստածրագիրը գրեթե չէր նայում, ցավոք։ Էլ եմ ասում, լուծումը արդեն օրենքը ընդունված է, ես իրավունք չունեմ մեկնաբանեմ, միգուցե երկար քննարկումներից հետո ավելի լավ լուծում կարելի էր գտնել, բայց այն առաքելությունը, որ պետք է կատարեր շողակաթ ընկերությունը, դա չէր կատարվում։ Դա միանշանակ միայն իմ կարծիքից է ամբողջ հանձնաժողովի, որը ոչ թե էմոցիաների վրա է հիմնված, այլ մեր մշտադիտարկումների։ Եվ կներեք կրթական ալիքը չի կարող հեռարձակել ու շատ հաճախ մի քահանայի ճառեր, հա, որոնք ավելի շատ միջնադարյան, հա, խավարամիտ մարդու, հա, բովանդակությունը, ոչ թե կրթական ալիքին հարիր կոնտենտ։ Սա էլ է շատ կարևոր նշել։ Բայց ես կարծում եմ, որ ամեն դեպքում հանրային հեռարձակողը այսպես թե այնպես առանց կղերական ազդեցության, առանց դրսի միջամտության պետք է ունենա կրթական մշակութային բովանդակության ունեցող ալիք, այստեղ իմ կարծիքը միշտ եղել է եւ նույնն է մնում։